Երկու շաբաթ այստեղ առաջ այստեղ այս նույն դահլիճում մենք հանդիպում էինք անհետ կորած տղերքի եւ գերության մեջ գտնող տղաների մոտ 50 ծնողների հետ։ Այդ հանդիպման ժամանակ մենք բոլորս արձանագրեցինք, որ միջև հիմա նույնիսկ միջ գերատեսչական հանձնաժողով, անգամ մի կարգին ոչ միջ գերատեսչական հանձնաժողով չկա, որը զբաղվի անհետ կորած տղաների հարցերով։ Մենք երկու շաբաթ է անցել, կարծես կրկին չկա այդ հանձնաժողովը, և անհետ կորածների տղաների ծնողները նույն պատերին ու պատնեշներին են բախվում։ Հիմա ի՞նչն է պատճառը, որ այս ամիսների ընթացքում լուրջ մարմին չստեղծվեց անհետ կորածների խնդրով զբաղվելու։ Եվ հետո գուցե պատճառը նաև, որ այդ տղաների ծնողները խանգարում են, որ գունագեղ շոուները ավելի շատ լինեն։ Միթե ես այս հարցը դեռ ժամանակ ունեմ ասելու, միթե այս իրավիճակում, երբ որ ունենք գերիներ, ունենք անհետ կորած տղաներ, Եռաբլուրում ունենք թարմ շիրիմներ, այս իրավիճակում միթե ավելի ընդունելի ձև չկար անկախության օրը նշելու, քան փայտով տղերքի ծնողների սիրտը փորփրելն էր գունագեղ շոուով, որը նվիրված է զոհված տղերքով։ Միգուցե այդ խնդիրներով զբաղվելու փոխարեն անհետ կորածների հարցերով հանձնաժողով ստեղծեինք, 2 միլիոնն էլ հատկացնեինք, որ ավելի լավ զբաղվեին։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, խնդրեմ պարոն վարչապետ, համեցեք։ Շնորհակալ եմ պարոն Նազարյան հարցի համար։ Նախ ուզում եմ ասել, որ ես ինքս էլ վերջին ամիսներին տասնյակից ավել հանդիպումներ եմ ունեցել անհետ կորածների հարազատների հետ, այդ հանդիպումները մենք չենք լուսաբանել, և ուզում եմ ասել, որ անհետ կորածների հարցով զբաղվող մարմին կա, և ես անհետ կորածների հարազատներին ասել եմ, որ ես ինքս եմ այդ հարցերը համակարգում, և մեր պետական մարմինները ամենաբարձր մակարդակով զբաղվում են այդ հարցով։ Ես և բոլոր հնարավոր միջոցները իրագործվում են։ Հիմնական հարցադրումը, որ արվում է, հետևյալն է, որ այսքան ժամանակ է անցել և մենք լուրջ ունենք անհետ գտնվելու վայրը անհայտ մեր զինվորների մասին։ Հենց իրավիճակի բարդությունն ու առանձնահատկությունը դրանումն է, որ հենց լուրջ ունենալու պատճառով է, որ տվյալ դեպքում մենք օգտագործում ենք այդ կապակցությունը, այդ ցավալի բառակապակցությունը։ Ինչ վերաբերվում է գունագեղ և անկախության օրվա նվիրված միջոցառումներին, ես նախ ուզում եմ ներողություն խնդրել բոլոր այն մարդկանցից, ում զգացմունքները որևէ կերպ վիրավորել կամ խոցել եմ նման ձևակերպմամբ, բայց ես ասել եմ, որ մեր տրամադրությունը ցավոք սրտի տոնական չէ, բայց նաև կա այլ խնդիր. Հայաստանի Հանրապետությունը 30 տարեկան է, և եթե մենք այդ միջոցառումը անենք Հայաստանի Հանրապետության դրոշներով, իսկ պետական տոնը պետք է նշվի դրոշներով, տեսեք, մեր դրոշի գույները շատ վառ գույներ են, և ես չեմ կարծում, թե մենք պիտի չեղարկենք դրոշի գույները, բայց ես ուզում եմ ասել, որ նախատեսվող միջոցառման առանցքը հենց մեր նահատակների հիշատակի ընդգծումն է, և ուզում եմ ասել, որ նախատեսվում է, որ սեպտեմբերի 21-ին հայտարարվելու է Հայաստանի անկախության և Արցախյան 3 պատերազմներում և ընդհանրապես պատերազմից դուրս մարտական
հերթապահության ընթացքում իրենց կյանքը զոհած մեր եղբայրների եւ քույրերի հիշատակը հավերժացնող մի մասշտաբային նախագծի մեկնարկի մասին, որի շուրջ մենք աշխատանքային քննարկումներ իրականացնում ենք արդեն շուրջ 6 ամիս։ Ներողություն խնդրելով նաև ձեզնից, պիտի մի այսպիսի ցավալի փաստ արձանագրեմ։ Հայաստանի Հանրապետության անկախության որևէ տոնակատարություն մենք չենք ունեցել 30 տարվա պատմության մեջ, երբ որ մենք չունենանք անհետ կորածներ, երբ որ մենք չունենանք թարմ շիրիմներ Եռաբլուրում, ու հնարավոր ասենք մի տարի, չնայած ես գործնականում անկախության ողջ ընթացքում մենք ունեցել ենք զոհեր, ես ճիշտ է հիմա չեմ ստուգել այդ փաստը, որպեսզի ասեմ, բայց մենք գիտենք, որ նաև հրադադարից հետո անընդհատ զինվորներ են զոհվել, ոչ միայն պատերազմական պայմաններում, այլև մարտական հերթապահության ընթացքում։ Եվ դիլեման հետևյալն է, թե արդյոք մենք պիտի ընդգծենք Հայաստանի անկախության տարեդարձը։ Եվ ուզում եմ ասել, որ իմ ասացի առանցքային փիլիսոփայությունը այն է, որ իմ ընկալմամբ մեր բոլոր նահատակները ընկել են, որ Հայաստանի Հանրապետությունը ապրի։ Ես այսպես եմ ընկալում և կարծում եմ, որ սա պիտի լինի այն զոհողությունների մեկնաբանությունը, որոնք մենք ունեցել ենք, որ հայ ժողովուրդը և Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ եւ կոնկրետ ընտանիքներ ունեցել են։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Ես ուզում եմ շեշտել, որ մասնավոր հանդիպումները միջ գերատեսչական կամ այլ հանձնաժողովի աշխատանքին չեն փոխարինում։ Ես ուզում եմ հստակություն մտցվի, այդ որ հանձնաժողովն է, որ մարմինն է, որ շեշտում եք, որ զբաղվում է անհետ կորած տղերքի խնդիրներով, որ ինչպես նշեց այդ նույն հանդիպման ժամանակ պաշտպանության նախարարությունում այդ տղերքի հարցով զբաղվող պաշտոնյան, որ Մեղրիից վիրավոր տղեն մի տեղեկանքի համար ստիպված հասնում է նախարարություն տեղեկանք ստանալու համար, բայց այդ մարմինը այս ամիսներին ինչով էր զբաղվում, որ գոնե այդ հարցերին էլ չի անդրադարձել։ Ինչ վերաբերվում է այդ զոհված տղերքին, անկախությանը, իհարկե անկախության օրը պարտադիր պետք է նշվի, իհարկե պետք է նշվի, բայց ոչ գունագեղ շոուով։ Մեր տղերքը սիրում էին այս երկիրը, սիրում են այս երկիրը, զոհվել են այս երկրի համար, ոչ թե նրա համար, որ իրենց հիշատակը ցինիզմով հարգեն, այլ որ գոնե դրանից հետո սթափվենք ու փոխվենք, գոնե մենք փոխվենք, բոլորս, յուրաքանչյուրս, այդ տղերքին հանգիստ թողեք, այդ տղերքի հոգիները հիմա էլ վերևից մեզ են նայում, նայում են ու հետո մեր բոլորի դատավորներն են լինելու, մի օգտագործեք, ոչ առաջին արցախյան պատերազմի, ոչ երկրորդ, ոչ այս պատերազմի տղերքի անունները, ուղղակի եկեք զբաղվենք այդ տղերքի ծնողների հարցերով, ու դեռ ուշ չէ, ես ասում եմ, ամսի 21-ից դեռ օրեր կան, եկեք, այն որ ասում է, քարը փեշներիցը թափեք, հայտարարեք, որ ամբողջովին փոխվում է ձևաչափը, հնչելու են գոնե միայն սիմֆոնիկ երաժշտություն և ու վերջ, ավարտում եմ, Ալեն ջան, ավարտում եմ, վատ բաներ չեմ ասում։ Չէ, վատ բաներ, ժամանակը։ Հա, ժամանակը գիտեմ։ Ավարտեք, սպասում եմ, խնդրեմ։ Ավարտում եմ, ուղղակի սթափության կոչ և այսքան բան, այսքանով ավարտենք ու խնդրում եմ հստակություն, այդ որ մարմինն է, որ բոլորը իմանան այդ մարմնի գոյության մասին։ Շնորհակալություն, պարոն Նազարյան։ Պարոն Նազարյան, պիտի նկատեմ, որ այնուամենայնիվ ձեր ասած դեպքով գերիների անհետ կորածների հարցերով զբաղվող հանձնաժողովը չէ, որ պետք է զբաղվեր, որտեղ վիրավոր զինվորին տեղեկանք տալ, այնուամենայնիվ մեկ այլ գործառույթ է,
Եվ դա կարծում եմ առանձին հարց է, ինչի չի նշանակում, թե ես հերքում եմ, որ կարող է այդպիսի իրավիճակ լինել և ձեր հարցադրման լեգիտիմությունը որևէ կերպ կասկածի տակ եմ դնում. Ես ուզում եմ ասել, որ ի սկզբանե միջոցառումը նախատեսված է եղել հենց այս տրամաբանությամբ, և եթե ուշադրություն եք դարձրել, միջոցառումը կոչվում է երկու տողունի առանձին անկախ և հայրենիքիս հետ։ Հայրենիքիս հետը Հովհաննես Թումանյանի հայտնի բանաստեղծության վերնագիրն է, որը նա գրել է 1915 թվականին։ Եվ եթե մենք հիշենք այդ բանաստեղծության տողերը, բովանդակությունը, ըստ էության մեր այսօրվա մոտեցումը լիարժեք կամ չգիտեմ ինչքանով հաջող փորձ է անում հենց Հովհաննես Թումանյանի հայրենիքիս հետ բանաստեղծության տրամաբանությունը դնել մեր այսօրվա տեսլականի հիմքում։ Երբ որ այդ բանաստեղծության առաջին քառատողը, չէ, առաջին տունը ավարտվում է զարգված հայրենիք, զրկված հայրենիք, հետո ողբի հայրենիք, որբի հայրենիք, հետո լույսի հայրենիք, հույսի հայրենիք, հետո իմնոր հայրենիք, հզոր հայրենիք, այսինքն և սա այն տրամաբանությունն է, որ մենք փորձում ենք դնել մեր այսօրվա գործողությունների հիմքում, և իհարկե մեր խոնարհումը, մեր հարգանքը նաև պիտի արտահայտվի այնպես, դուք ճիշտ եք ասում, որ մենք պետք է այնուամենայնիվ փոխենք այն տրամաբանությունը, որով ընկալում ենք ինքներս մեզ, որով ընկալում ենք մեր երկիրը, որով ընկալում ենք մեր անելիքը և որով ընկալում ենք մեր պարտավորությունները մեր նահատակների առաջ։ Եվ իմ մեկնաբանությունն այն է, որ նահատակները ընկել են, որ Հայաստանի Հանրապետությունը ապրի, որ Արցախը ապրի, և կներեք ժամը, քանի որ թեման մի քիչ այլ տրամաբանություն ստացավ, ես ուզում եմ հենց Հովհաննես Թումանյանի խոսքերով էլ արձագանքել ձեր ասածին, և այդ բանաստեղծության մեջ ասվում է, որ բայց հին ու նոր քո վերքերով կանգնած ես դու կենթանի, կանգնած խորունգ խորհրդավոր ճամփին նորի ու հնի, հառաճանքով սրտի խորքից խոսք ես խոսում Աստծո հետ ու խորհում ես խորին խորուրդ տանջանքներում չարաղետ, խորհում ես դու են մեծ խոսքը, որ պիտ ասես աշխարին, և պիտ դառնաս այն երկիրը, ուր ձգտում է մեր հոգին, հույսի հայրենիք, լույսի հայրենիք։ Շնորհակալ եմ։